Զոսի ժառանգություն ամենասել պարոն Գրիգորյանից։ Նորմալ ժառանգություն։ Համակարգ, որը ենթակա է բարեփոխման, որը բարեփոխումների մեջ է, համակարգը ստեղծ գործունեության մեջ ենք եւ այդ աշխատանքները շարունակվում են։ Կադրային փոփոխություններ սպասում են։ Որևէ կադրային փոփոխություն ինքնապատակ չի։ Կադրային փոփոխությունները կարող են լինել միայն այն դեպքում, երբ մարդիկ իրենց աշխատանքները չեն կատարում։ Իսկ ձեր նախնի պաշտոնում եք տեսնում սոցիալ-ծառայության։ Դրան դեռ ժամանակ է քննարկելու վարչապետի նշանակումը։ Բայց դուք ես որևէ տեխնատու տեսնում եք այս պահին։ Այս պահին դեռ առաջարկություն չեմ ներկայացրել վարչապետին։ Իսկ առաջնային ո՞ր գործերն են։ Ես աշխատային բարեփոխումների շարունակականություն ինտեգրված սոցիալական ծառայությունների համակարգի ներդրում, մյուս ոլորտների բարեփոխումներ, որոնք ընթացքի մեջ են։